Akçıke kedi de söylem la ben deyim açı gidem. Konser la ben çöver çem karakla paskanı. 2015 թվականի նոյեմբերի 25-ին Նորք Մարաշում ՄԱԱԾ-ի կողմից վնասազերծված հանցավոր խմբի գործով կալանավորված քույրեր Մարինեի եւ Ասիայի ծնողներն են։ Սպասում են դատարանի որոշմանը աղջիկների գրավի դիմաց ազատ արձակելու փաստաբանների ներկայացրած միջնորդության վերաբերյալ։ Երեխո համար ինչ ես անի աղջիկ ջան։ Հոգիս քսկարակը կանես։ Դատարանը բավարարում է պաշտպանների միջնորդությունը, աղջիկները գրավի դիմաց ազատ են արձակվելու։ Այս պահին ծնողները դեպքի մասին խոսել չեն ցանկանում, ասում են միգուցե աղջիկները թյուրի մատության զոհ են։ Շատ բան ասել չեն կարող նաև պաշտպանները, գործի քննության գաղտնիությունից դուրս գալով։ Երեք քնչական խմբի ղեկավարը, պարոն Համբարձումյանը, մամուլի ասուլի Սերգրավիրը եւ գործի հանգամանքների վերաբերյալ որոշակի տեղեկատվություն տրամադրեց հանրությանը լրատվամիջոցների միջոցով, որպեսզի հանրությունը տեղյակ լինի այդ գործի նախաքննությունից, քանի որ այդ գործը իրոք բավականին մեծ հետաքրքրություն է ներկայացնում հասարակության շրջանում եւ բնականաբար հասարակության անդամներն էլ սպասում են տեսնել, որ գործի ընթացքը ինչպիսինն է եւ իմ կարծիքով այն ծավալով, որը որ նախաքննական մամուլը գտնում է, որ հնարավոր է ներկայացնել, վերջիններս ներկայացրեցին։ Լսել են, որ ինչ որ Գյումրիում, հա, ինչ որ հետևել են նախագահի անցուդարձին, իբր նա անվտանգության անցուդարձ, անվտանգության աշխատողների նախագահ, անվտանգությունը սպասարկող անձանց անցուդարձին, իբր նման գործողություն են կատարել։ Ես միանշանակ նշում եմ, որ իմ պաշտպանյարների հետ կապված այդ նորությունները ես էլ ձեր նման նոր իմացա։ Մեզ որևէ քննության ընթացքում նմանատիպ տեղեկություններ չեն ներկայացրել, այսինքն չի եղել հարցադրումներ նմանատիպ, չի եղել առերեսում, ինչ որ մեկը որ ասի, մեր այդ առերեսմեն ու պնդեն, որ իբր մենք առնչություն ենք նման գործողությունների հետ։ Նախորդային ազգային անվտանգության ծառայության քնչական վարչության ղեկավարի առաջին տեղակալ քնչական խմբի ղեկավար Միքայել Համբարձումյանը բանդայի գործի վերաբերյալ որոշ մանրամասներ հայտնեց, նշելով, որ խմբի անդամները նաև տեղեկություններ են հավաքել մոտ 147 անձի վերաբերյալ, ովքեր որոշակի դերակատարություն ունեն Հայաստանում։ Նրանց ուշադրության կենտրոնում են եղել նաև ազգային ժողովի պատգամավորներ եւ կարևոր օբյեկտներ։ Տարօրինակ է, որ ազգային անվտանգության ծառայության քնչական բաժինը որոշել է նախաքնության տվյալներ հրապարակի, որը բոլորին այլ պարագաներին հղում կատարելով նախաքնության գաղտնիքին ընդհանրապես որևիցե տեղեկատվություն չէին հրապարակի։ Սա այսինքն նշանակում է, որ նման հրապարակումը, տեղեկատվության նման հրապարակումը ակնհայտ ունի միտում։ Միտումը ոչ թե բավարել հանրային պահանջարկը կամ հետաքրքրությունը բավարարել, այլ միտումը հստակ հասարակական կարծիք ձևավորել, որ իբր թե այս կազմակերպված հանցախումբը հանցախմբի թիրախը ոչ միայն Սերժ Սարգսյանն է, այլ նաև մյուս նախագահներն են, այսինքն Ռոբերտ Քոչյան եւ Լևոն Տեր-Պետրոսյան։ Իրավապաշտպանը շարունակելով խոսքը նշում է, որ Հայաստանի Հանրապետության բնակչության մեծ մասի մոտ իրականում կարող է նման մտադրություն լինել, քանզի դրան են տանում երկրի օրեցօր սրվող սոցիալական տխուր պատկերն ու անիրավությունները։ Սա կարծես թե հարմար առիթ է գտնել ինչ-որ մի խմբի, որի միջոցով իշխանությունը ցույց տա հերթական անգամ իր պատժիչ բնույթը, որովհետև գիտեք ոնց է, Վահան Շիրխանյան, Գառնիկ Մարգարյան, հա, Ազատամարտիկ, այդ Արթուր Վարդանյան եւ այլն ու յետասարտ աղջիկներ, դա մի քիչ անհամատեղելի է։ Նման ոչ պրոֆեսիոնալ կերպով չեն անում, հա, հաշվի առնելով մեզ հայտնի, ասենք թե նույն Նայիրի Հունանյանի կազմակերպված խումբը։ Իսկ այսուհիս ուրիշ հարց կարող եմ տամ, իսկ գուցե իրապես կա այլ խումբ։ Արմինե Ավետիսյան, Սևակ Սողոմոնյան, Առաջին լրատվական։